Jem tu kajso vám sa manere čančka lúke co, jem manavať arcachy iktorešman i rabunky co, jem jes nachakajín gočri. Nachakajín gočri von ink beazarná a jasnán. Jem lesele jem despirte, že o útis zavakterún desa getnere. Beazarná a jasnán jem jerta cizer nagaper. Cizer nagaper tis sörpa vajra. Merna anakterú anma gragón. Uram energia spazet se pavara, jem anget kime iças kayna mankin, anget kime Tokyo, jem manava hayşo kim, jem haydarare, jes koçu dinaka kayin, orbeşi haydarare, oray sor mevşi uğurda bazras çe, restoranu aç arsa kutunları, sasa, mevşi uğur, ahakta ikseri, ahakta sektumları, ahakta mi? Ըստ երևույթին քիծը որոշ խանգարումի ենթարկվի բարոն Տաշյանը լսեք ձիս Բարոն Տաշյանը լսեք ձիս Ամեն բարակային մենք անպայմանորեն կփորձենք գրգին Այո բարոն Տաշյան Որպեսզի այս արձակություններով չերկեցնանք այն Ինչ որ դաշտամյակ դեր շարունակ մենք կարողացանք բավարարել եւս Թուրքի մեջ եւ Հայաստանի մեջ։ Չէ՞ որ այնտեղ բավական ցանը ուրեմն հարցեր քննարկվել ցան, եղան ցանը դեսերտ, նաեւ գային մեկ կամ երկու կամ երեք այլ անհատներ, որոնք փորձեցին մշտել հակային կեցվածները, ինչ որ ենթադրեմ լավ չընկալվեցավ ընդհանրապես։ Եվ բարոն Տաշյան, այս բոլոր մանրամասնություններին հետո ծեր գարձիկով, ծեր ստացած, որովհետև դուք այդտեղ ներկա եք, ծեր ստացած դպավորությունը ինչպիսին է։ Արդեն իսկ բնականաբար ենթադրելի էր կամ քուշագելի, որ նախագահը Փարիզի եւ Նյու Յորքի հանդիպումներին հետ նույնը չէր կրնարկել այսօր։ Իսկ հավասիկ այսօր եւ ասկեյետ երթալով Բեյրութ, հատկապես Բեյրութ, անգետ Դոնի Ռոստով, այս բոլորին հետո եւ այսօրվա ծեր դրամատրության հիման վրա ինչ կգարձեք նախագահը ավելի համոզված ըլլալ գտեվի կամ առնվազն ընդունած ըլլալ գտեվի Սփյուռքին մտահոգությունները թե ոչ Ինչի համար բոլորովին անհասկանալի բան է այն իրողությունը որ այս բոլորեն յետ Հայաստանի Հանրապետության նախագահը Շվեյցարիա վերգե իր արդակին կորձոս նախարարը ըստորակելու այս արձակությունները բոլորիս համար անհասկանալի բան է այդ մեգա Եվ ես բախ ունիմ մտահոգություն ունիմ որ այս մարդիկ պիտի երթան եւ պիտի ստորագրեն սակայն ձեռմա այդ հուսախապությունը դագավին հուսահատության չէ վերացվածի մոտ եւ դագավին կհուսամ որ այս տրամխության նախակային եւ երիշխանություններում մոտ կկտրի քաչության այն քիծը կկտրի այն քիրակցությունը որ իրենք իրենց իկտասյունության են բեր տասեն ասկայնած խնդիրները եւ մեր շենը ստորակրած պաստատուղթը եւ ընդհակարակը Որքան աշխի աշխեր խնդիրներուն շուրջ համախմբել մեր ժողովուրդը եւ ստեղծել այն իսկական ուրեմն ճամանակությունները որոնց շուրջ մեր ժողովուրդը համացանք կտրի ես կարծեմ որ մենք լուրջ գործ ունենք կատարելիք եւ այս արձանագրությունը ստեղծած բարակտումը վերացնելու համար բավական երկար ժամանակ պետք է դիլա վերսի գուսամ որ նախակա ագաշ կուրա մեր ժողովուրդի առողջ ցայնին եւ գմերջես Ես հուսախապ եմ, բայց հուսահատ չեմ։ Իսկ բարոն Տաշյան, իհարկե ինչպես որ գսեի, բոլորիս համար պիտի լայս մեկը անհասկանալի եւ անբացատրելի եւ մանավանդ անընդունելի։ Այս բոլորին հետ մեկնել նաեւ այլ հարցը, եթե թույլ գուդակ։ Ներգայր նաեւ այս Սփյուռքի շրջակայության հետ նախակային հետ ներգայր նաեւ Արցախի նախկին նախագահ Արկադի Ղուգասյանը եւ Սահմանադրական Թադարանի նախագահ Ավան Հովսեփյանը։ Այդ երկուքին թերը եւ ներգայությունը ինչով կարելի է բացատրել։ Համարացական Թադարանի նախագահ Գագիկ Կարությունյանը Ներողություն ոչինչ Իսկ նախին նախագահ Արկադի Ղուգասյանի ներգայությունը Արկադի Ղուգասյանը այն կարծեմ որ ես ներս էի դակավին չեմ խոսած իր ընդհանրապես պատվիրակության անդամները խոս չարին երբ որ ես ներս էի ես սիմաս գնու ցուցա միանալու համար ցուցարարներուն Սակայն այն քան ժամանակ որ ես ներս էի առաջին 3 ժամը այդպես բան չեղավ Սակայն ես պատահոք եմ Համարձակական Թադարանի նախագահը որ օրենքը
իշխանության օջուն ներգրավել Հայաստանի մեջ եւ ժառանգություն գուսակցությունը համանացական դարանի կողմը փողոքարգե որ այս արժանակությունը հայաստանական է ինչի համար առաջնալի է թե ինչպես համանացական դարանի նախակայ երբ լաշկանսը նախակայի քարոշական այս խումբին եւ կան նախակային եք միացած քաղաքություն համոզելու շանունցունելի բան է ամերիկայի շուտ չեք կնար պատկերացնել որ քաշի քորտի անդամը կամ սուպրիմ քորտի անդամը ընդգերակցի նախակային որևէ նման խնդրահարույց հարցի վարակային բարոն Տաշյան ճիշտ անոր համար ես այդ հարցը գուտայի մեկը կորձաթիր իշխանություն է իսկ մյուսը թադական իշխանություն որ բացարձակապես իրարու հետ գապ չունի ահավորը ահավորը բացատիկա չի միայն դուք չեք ընդգերակցի նորաստեղ սպիրկի նախարարության ներկայացում այո հրանուշ Հակոբյանը այո հրանուշ Հակոբյանի արձի մեջ ուզեիք տեսնել սպիրկի այդ անգամուրջը որ պիտի հաստատեր Հայաստանի պետականությունը եվ այսօր հրանուշ Հակոբյանը երբ բաց կգասպե պաշտականաց երբ չախումպին որ նախակա իր հետ տերածը այլևս ինչ կամու նախակա գամուրջները գայրը սպիրկինը մենք սպիրկի նախարարության ուրեմն հեղինակությունը բարգը խնդրահարգակը դարձնենք բարի ինչպես հրանուշ Հակոբյանը բիլիկա սպիրկի խնդիրները կառավարության կողմ ներգրավելու համար իրավես շատ սխալ հաշվարգված կայլեր էին դիպագիրակության անդամներու մեջ քետ նվազագույնը հրանուշ Հակոբյանը որպես սպիրկի նախարար եւ Գագիկ Արությունյանը որպես համահատական թագավարի նախակա Էներիկ Չուրեին Ճիշտ այդպես եւ Բարոն Տաշյան ժողովեն հետո դուք նաեւ անգամ միևս Թուրս եկաք եւ միացաք ժողովրդին եւ այդտեղ ելույթ ունեցաք այդտեղ ժողովրդին ընդունելությունը հագաստեցությունը ինչպիսին էր ձեր ելույթին Ես ցեզ անգերս եմ որևէ հայ մարդ հբար պետք է լավ որ մենք այստեղ սկանչելի ժողովուրդ ունենք մենք սկանչելի ժողովուրդ ունենք ես հուսումով Ուսումով եկած է այդ ժողովուրդը կսպասեր, որ մեկը կա եւ նախակայինը եղած հանդիպում մասին ինչ-որ փանըսը։ Եվ իրապես այդ ուսումը այնքան դակտաբեսեր ցիս որ ես ճշվարություն ունենայի խոսելու։ Սակայն այդ ժողովուրդը, դեսեմ, մեր ժողովուրդը իր նախակային նկատմամբ ճշտամանք չունի։ Մեր ժողովուրդը իր նախակային ուրիշ բանն է գնալ։ Մեր ժողովուրդը ղեկավարը տնդրա այսօր։ Եվ այդ նախակայը փոխարակա ժողովուրդի ղեկավարը լալու Երաս Չիվարակյուն խաղը օդարներ ունեն մեր ճշտամիներին։ Փամը Օլիմպիա մար անասկնալի է։ Բայց ես վերաս փաշեմ, որ մենք սկանչելի ժողովուրդ ունենք, ոդի եւ արքան կան ժողովուրդին, որ այսպիսի կամքով, այսպիսի վճարագամությամբ իրասկային հարցերը կհետապնդի։ Բարոն Տաշյան Գրգին անգամ շնորհակալություն ցեզի եմ միան ավելցնեմ, որ ոչ թե միան ցեզի համար անհասկանալի է բոլոր այն դասնյակ հազարավոր հայրենիներուն, որոնք ցուրս եկան նախակահը թիմավորելու Ալլա Փարիզի մեջ, Ալլա Նյու Յորքի մեջ, Ալլա Լոս Անջելեսի մեջ, եւ բնականաբար նույնը սպասելի է Բեյրութի մեջ, Աբարոստովի մեջ։ Եթե հասկանալի լար իրենց համար, բնականաբար այդ բոլորին իրենք ներգա պիտի չլային եւ այս բոլորին մասին այս կանալ հարց եւ դադուկ պիտի չլեր։ Այո հարկելի բարեկամներ, այո բարոն Տաշյան, այս բոլորը անհասկանալի է եւ դակավին կմնա անհասկանալի, դակավին կմնա անընդունելի։ Գսպասենք վերջավորության, ինչպես բարոն Տաշյանը ասավ, նախակահ երբ վերադառնա Հայաստան, քիդակցի թե ինչ տեղի ունենա եւ քիդակցի մանավան թե ինչ պետք է անե իդես այս ժողովրդի գործիքին եւ ցայնին։ Գրգին անգամ շնորհակալություն ցեզի բարոն Տաշյան եւ գրգին անգամ ծեր վարձկե գադար, բոլորին վարձկե գադար։ Շնորհակալություն հայտնել է հարգելի բարեկամներ Բարոն Տաշյանին, նաև ավելցնեմ, որ քիչ հետ մեզի գմիանա հայրապահական տաշնակցության բյուրոյի ներկայացիչ դոկտոր Վիկեն Հովսեփյանը, եւ այստեղ մենք կշարունակենք զրույցը անշուշտ նույն թեմային շուրջ։